Ողջույն հաղթած սպասում են հարթման շրջանակներում, այսօր մեզ համար համաձայնել են պատրաստել շների վարժեցնող հոգեբան Ռոլանդ Պողոսյանը և երգչուհի Լայանան։ Հետևեք մեր հարթմանը։ Ողջույն Ռոլանդ, համեցեք։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, եկեք։ Իսկ մենք հաղթած ենք։ Մենք սպասում ենք ձեզ։ Կաղցած Լայանան տանը, չէ? Այո, տանը Ահա, վայ, շունիկներից մեկը հա, ինչ տեղ ապրում Քանի չունենեք Ռոլանդ, չէ, չենք վախենում Երկու Ես գիտեմ, որ դուք շներ եք վարժացնում և ամբողջ հանրապետությունը գիտի դրա մասին Ինչները բարի շներ են շատ, անցնենք Ամենալուրջ շուն վարժացնողը դուք եք Հայաստանի Հանրապետությունում և Մերսի, մերսի Ձեզ լսում են, ենթարկվում են շները Դրա մասին այսօր շատ կխոսենք Հա, սիրո Ես հիշում եմ ձեզ նկարահանում ենք մոտարապես Օ, բարև ձեզ Ինչպես եք Լավ, շնորհակալ եմ 10 տարի առաջ ենք, չէ, հանդիպել։ Դա 12 թվին ենք հանդիպել։ Ձեր բնակարանում ոչ թե առանձնատանը։ Այո, այո։ Աստոն շատ բան է փոխվել։ Հիմա արդեն առանձնատանն եք ապրում։ Ռոլանդը զբաղվում է շներով։ Այո։ Լայանա։ Ես նույն գործի եմ։ Շարունակում եք երգել։ Այո։ Դե պատմեք, ինչ փոխվեց։ Ինչ է տեղի ունենում ձեր կյանքում։ Իհարկե, COVID մեր կյանքներ խուժեց, շատ երևի երգիչներ, երգչուհիներ տուժեցին այդ ամենից, բայց Լայանա դուք շարունակում եք ստեղծագործել, երգել, իհարկե մենահամերգներ չեմ տեսնում, բայց միգուցե մոտ ապագայում լինեն նաև մենահամերգներ, խնդրեմ։ Այո, նախ բարով եք եկել, այդտեղից սկսեմ։ Շնորհակալություն, որ համաձայնել եք մեզ համար պատրաստել այսօր։ Սիրով, մենք սիրում ենք հյուրընկալել մեր տանը։ Եվ համեղ պատրաստել մեր հյուրերի համար։ Այո, COVID տեսանք, պատերազմ տեսանք, և մեր կյանքում շատ բաներ փոխվեցին, և մտածելակերպ, աշխարհայացք, և առասարակ ամեն բան վերանայեցինք, այսպես ասած, երևի թե յուրաքանչյուրը սկսեցինք էլ ավելի գնահատել մեր ամեն օրը, այո, հենց օրը։ Այդ ժամանակ կրիզիսային էր իսկապես մշակույթի մարդկանց համար, ինձ թվում է և թատերական աշխարհում, և համերգային, երգչական, այսպես ասաց։ Ես մոռացել էի, որ դուք նաև դերասանուհի եք, ավարտել եք Երևանի թատերական ինստիտուտը, իհարկե չգիտեմ արդյոք բեմ բարձացել եք, թե ոչ, չեմ հիշում, բայց միգուցե… Եվան Խազանչյանը, այսպես ասաց, թույլ տվեց, որ ես Պարոնյանում Շեքսպիր խաղամ, այո, մի քանի դերակատարում, բայց հիմա չեմ… Ձերը երկարվեստ։ Այո, Եվ ուրեմն, այսպես ասած դուրս եկանք այդ իրավիճակից և աստիճանաբար կարծում եմ էլի կմտնենք մեր կյանքի հունի մեջ։ Մեր կյանքում մի փոքր, մի քանի ավել սպիտակ մազ է ավելացել և իհարկե երեխաները, 7 տարեկան Էլինան է արդեն։ Բրավո։ Հա, դուք չեք տեսել իրեն։ Չէ։ Եվ 2 տարեկան 3 ամսական Ռոբերտն է, մեր չարաճճին։ Եվ բազում շներ։ Եվ բազում շներ։ Ռոլանդ, ինչու այդ գործունեությամբ սկսեցիք զբաղվել երբանից, որը ինչը պատճառ հանդիսացավ։ Դե այդ մանկուց ա եղել, որ ասում են, հենց շների նկատմամբ ծերը։ Շների կատուների առհասարակ կենդանական աշխարհի։ Հիրոպ եք կատվին նույնպես կարելի վարժանալ։ Չէ, կատուներին չի կարելի վարժանալ։ Չէ, շատ ինքնուրույն են, ինքնասիրահարված։ Այո, այո, որտեղ հաց, ընդեղ կաց։ Ահա, կատները այդպես։ Այո, կատուները, հա։ Շները հավատարմ են։ Հա, շները ձեր։ Դեպքեր գիտեմ, երբ որ տերը մահացել է, շունը կարոտից 1-2 օր հետո նույնպես մահացել։ Այո, այո, ծանր դեպքեր լինում են։ Լավ, ինչը պատճառ հանդիսացավ։ Մանկությունը հասկանալի է, բայց մանկությունը երևի 7-8 տարի է, որ զբաղվում եք, չէ՞ դրանը։ Այո։ Ինձ թվում է ավելի շատ այդ մեր կոմունիկացիան, մեր իրար հետ հասկանալը ինձ ուղղակի բերեց ոնց որ պրոֆեսիոնալ դաշտ, էլի։ Ես ավելի փորձեցի մարդկանց օգտակար լինեմ, օգնեմ լուծել շների խնդիրները։ Ինչ խնդիրներով են դիմում ձեզ։ Շատ բազում խնդիրներով։ Վախկոտ շունը տան կահույքը փչացնում է, չգիտեմ, երկու շուն ունենք և յոլա չեն գնում իրար հետ։ Այո, ես ցույց կտամ ձեզ այդ վիդեոներ, հա, ինձ նոր ուղարկեցին։ Կատուն ու շունը միասին բարի լուր առավոտ ստացանք։
Դիանայից, որ իրան չները բավականին արդեն ջերմ հարաբերություններ ունեն։ Բարիշացրել ենք, այսպես ասած։ Ամուսնացնում եք։ Չէ, չեմ ամուսնացնում։ Չէ, բայց զույգելու մեջ չէ, չէ, չէ։ Չէ, ես չկամ, չէ։ Երբ որ ես շուն էի պահում, ինձ անընդհատ դիմում էին, կզույգեք, կզույգեք, իմիջիայլոս Պոմերանսկի շպից էի պահում։ Հրաշք շուն։ Հրաշք, բայց ինձ թվում շատ անխելք էր։ Չէ, թե ինձ էր թվում։ Չէ, դու ուղղակի չես իմացել ուրա պետք սխմել այդ կարևորացնել։ Երբ որ Հայաստանից մեկնում ենք, այդ շունը մնում էր մեր հարևանի տանը և նա այնքան երևի երես տվեց այդ շանը, մսով կերակրեց, թողնում էր ամեն ինչ, այդ շունը փախավ նրանց տուն, դավաճանեց։ Ինքը ընտրեց փափուկ կյանքը, այդ դավաճանություն չկա ուղղակի, որտեղ կային սահմանափակումներ, ինքը դա շրջանցեց և գնաց։ Հիմա Երջանիկ ապրում է մեր հարևանի տանը։ Այո, Երջանիկ ապրում է, հուսանք տենց երկար տարիներ կվայելեն։ Դու էլ նայում ու պարտանում ես։ Այո, այո, ես նայում եմ, եթե շունը Երջանիկի հարևանի տանը, թող ապրի հարևանի տանը, բայց պատճառը հասկանում եմ, սահմանափակումները լիովին վերացրեցին այդ շան համար։ Սանկցիաներ չկան, այո։ Սանկցիաներ չկա, այո։ Նանա, դուք դեմ չեք, որ Ռոլանդը գնաց այս ասպարես, և արդյոք ինչպես եք վերաբերում, ձեր տանը երկու թե երեք շուն կա։ Երկու շուն կա այդ հանգամանքի։ Չէ, ես չեմ կարող դեմ լինել, նախ դա իր ընտրած ուղին է և կարծում եմ դա մանկուց կոչում է, վերջերս Ռոլանդի կենսագրությունը պետք է գրեի, տենց գիրք էին թողարկում, որովհետև Ռոլանդը on-line դպրոցում է դասավանդում աշխարհով մեկ, ու հա, այդպես փոքրիկ կենսագրական գրքերը վերևում են, ամեն փուլով է, չէ, դպրոցը, տենց փոքրիկ կենսագրական, ու պարզվում է, որ 4 տարեկանում Ռոլանդը գնացել է գյուղ հարսանիքի, և այնտեղ անասունին, չէ, այդ որ մորթում են, և այդ արարողությունը հայկական հարսանիքներում, ասում են, որ մի 4-5 ժամ լացել է, ու այդ հարսանիքը կանգնել է, որովհետև չի կարելի կովին կպնել, մեղ կա։ Դե հա, իրականում կան մարդիկ, որ այսպես ասած դեմ են լինում, բայց ինքը որպես կենդանասեր էր դեմ։ Եվ կան բազում օրինակներ, կարծում եմ հասունացավ իր մոտ այդ ամեն ինչը, ինչպես ասեց, պրոֆեսիոնալ դաշտ բերել։ Հարց պատահական չէ բարձրացնում, որովհետև կանայք դժգոհում են, որ տանը մազ կա, հոտ կա, երբ որ շուն ես պահում և այլ բարդ իրավիճակներ։ Մազ կա, բայց օրինակ դուք ներս եկաք, հոտ կա։ Չէ, հոտ չկա։ Չէ։ Այդ բախտի բան այն, որ ասում են, դա սպեցիֆիկա է, ուղղակի շներ կան, հոտ ունեն, շներ կան, ոչ ունեն։ Շներ կան, չունեն, կամ ունեն քիչ, հա, այդ մի քիչ ոնց որ ասում են, ինդիվիդուալ է։ Ինչ եք այսօր մեզ համար պատրաստելու։ Ինչ եք որոշել։ Ես երեկոյի հովանավորն եմ, թող ինքը որոշի։ Ես երեկոյան խոհարարը։ Հովանավորը մենք ենք։ Ես հումոր նկատի ունեմ, կազմակերպիչը եւ այլն, ամեն ինչը տրանսպորտ եւ այլն, հա։ Ես ձեզ ամեն ինչում կօգնեմ, բայց թող պապա, ես նո լավ ընթացքում կասեմ։ Ես էլ օգնական եմ Ռոլանդի խոհանոցում։ Եվ այսպես ինչ ենք պատրաստելու։ Ինչ եք նախատեսել։ Գիտեք, շատ բաներ եմ մտածել, բայց մտածեցի, որ պատրաստենք այնպիսի մի բան, որ շատ հաճախ եմ պատրաստում, հա, ինչ-որ օյիններ չանեմ ինտերնետից, այսպես ասած, ես առաջարկում եմ, մենք պատրաստենք ֆունչոուզա, սալատ ֆունչոուզա է կոչվում, ինքը լինում է եւ հա, աղցան, ոչինչ, ինքը լինում է եւ տակուտես, երբ որ մատուցում ես տավարի մսով, հավի եւ ծովամթերքով, եւ կարող ենք պատրաստել առանց որևէ մսային, այսպես ասած, հավելումների, որովհետեւ կարող ենք երկու տարբերակ պատրաստել՝ մսային ես գիտեմ, որ դու չես ուտում, չէ՞, ասենք ծովամթերքով մտարքիր կլինի, եթե կարող եք, եթե ոչ, կարող ենք մսային կամ թշնամսով գտնենք, հա, մի փոքր իմ համար թարմ ծովամթերք հասնամ, սա սառածած ծովամթերք կա, որը որ ընդունելի է շատերի համար, և ցավոք սրտի մենք ծովի ափին չենք ապրում կամ օվկիանոսի, միգուցե մի օր ապրենք, աստված տա։ Այո։ Եվ հաջորդիվ ուզում եմ պատրաստել ժուլիեն, բայց ոչ այդ ստանդարտ իր այդ ամանիկների մեջ, ժուլիեն հացիկների մեջ, մենք գունավոր հացեր կվերցնենք, սև, սպիտակ, էլի շատ արագ պատրաստվում։ Գնում ենք դիկատարենք, չէ՞։ Եվ ուզում էի էլի քեզ համար, Սուրեն ջան, քանի որ դու միս չես ստում, ուզում էի ասենց պիցայի նման սպանախով
Մեջը սպանախ, վրան պանիր, սենց։ Բրավո, բրավո, շնորհակալ։ Այդ ամենը պատմում եմ, մտածել եմ, որ արագ պատրաստող ինչ-որ բան, եւ կունենանք ոնց էր կոչվում, վենսկի, տենց ասեմ, վենսկի վաֆլի, սենց պաղպաղակով, գլազուրով, դա էլ մեր դեսերտը կլինի, եւ եթե հավես ունեք, էլի բաներ կսարքենք։ Հովանավոր, դու համաձայն ես։ Այո, այո։ Գնումներ պիտի կատարենք։ Այո։ Առաջարկում են միասին տեղափոխվենք մոտակա Ծիրան սուպերմարկետը, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Շատ լավ։ Սիրով։ Մի տեսակ շատ ստացվեց, բայց թե նորմալ։ Կդրեք։ Չէ, շատ ստացվեք երակատեսակները։ Դե կարանք ընտրենք, ինչ։ Մեղ կա լայանան այդ քան։ Չէ, մեղքի բան չկա։ Անկեղծ ես այդ ամեն ինչը ինչի համար եմ ընտրել։ Մոռաց ասեմ, որ լանգետել էի ուզում բառը։ Լանգետ, հա, լանգետ կուզեք։ Հազիվ տունը բռնել ենք թո սարքի միջապատը չի։ Քիչ սարքու։ Սարքումա, չէ։ Սարքումա ուղղակի թո շատ սարքի, մի երկուսը սարքի։ Հազիվ տունը բռնել ենք, սենց յանի իդեալական էր ամեն ինչ։ Եկեք։ Չէ, ես այս ժամերին միշտ տանն եմ լինում, բռնելու բան չկա։ Հա, երկուանա, երկում ինչ ես կռիվանում, կռիվ գցում։ Հա, չէ, լավ։ Գնացինք, գնացինք Ծիրան սուպերմարկետ։ Եվ այսպես մենք գտնվում ենք որ վարչական շրջանում։ Աչափնյակ։ Աչափնյակ։ Հետարքիր բակ ունեք։ Շատ։ Երեխաների համար նախատեսված։ Այո։ Բայց մի թերություն մի անգամից նկատեցի, իհարկե չգիտեմ այս ամենի հետ ոնց է պետք պայքարել, այս գազի խողովակների վիճակը, հատկապես այս հատվածում, հա։ Հա։ Ստակը ինչ է, այսպես ներքևիչնում, բարձրանում գազի խողովակը, եւ Դավիթը նկարահանում է նորակառույցները այստեղ։ Դավիթ, ես քանակի որ սարքում են, ես չգիտեմ ով է այսքան գնում բնակարան։ Այստեղ ասման էլ չկա բնակարան։ Չկա էլ բնակ, հետաքրքրում է։ Վաղուց չկա էլ, հա։ Շատ լավ, առանձնատանն է ավելի լավ եւ հարմարավետ ապրել, թե բնակարանը։ Առանձնատանը։ Տղամարդու համար, այո, կնոջ համար։ Գիտեք, ընդհանուր ավելի հանգիստ ես եւ մանավանդ երեխաների պարագայում, որովհետեւ աղմկում են, գոռում են, լացում են, հա, ինչ ասես, այսպես ասած շատ աղմկոտ ենք, բայց դե իհարկե առանձնատուն պահելը շատ դժվար է։ Միշտ դուք եք կառուցել, թե այսպես կառուցած եք գնաց։ Չէ, կառուցած ենք, մենք սարքել ենք որոշակի աշխատանքներ։ Դեմ ներսը տեսակ սախ սարքել ենք դրսից մի քիչ։ Բարձր գնացինք, որն է ձեր մեքենան այստեղ։ Ո՞վ է մեքենա վարում ինչ-ի՞ս, հա։ Կարո՞ղ եմ վարում։ Կարո՞ղ զիջեմ ինքը վարի, եթե պետք է։ Չէ, ինչպես կցանկանաք, ով ավելի անվտանգ է եւ ով ցանկություն ունի, թող նայել վարի։ Երկուսս էլ։ Լավ, ես պիտի խնդրեմ, որ հա, եթե կարելի։ Ահա։ Գնացինք։ Հարթման այս հատվածում միշտ հետևյալ հարցն են հնչեցնում, ինչը կարելի է փոխել Հայաստանում, Երևանում, որպեսզի մարդկանց կյանքը մի փոքր ավելի հեշտանա, բարելավվի, կենցաղը թեթևանա։ Ես մի քիչ կդժվարանամ ասեմ, որովհետև ես ընդհանուր այնպիսի մարդ եմ, որ թեթև չեմ ապրում, էլի, այսպես ասած, ասացի, որ գնահատում ենք մեր ամեն օրը, բայց ես թեթև չեմ ապրում։ Ես Երևանը տրանսպորտի խնդրում եմ։ Ուզում եի ասել, որպես վարորդ, ներողամիտ լինենք եւ զիջող լինենք, շատ կարեւոր է, որովհետեւ տենց վարելու ընթացքում շատ վարորդներ ինչ-որ փորձում են կայանան, ինչ-որ ներողամիտ չենք, էլի, զիջող չենք, որովհետեւ ես եղել եմ պետություններում, որ այդ սվետաֆորները չկան, մարդիկ զիջում են իրար ու ոչ մի վթար չկա։ Հա, այդպես, ուզում ասեմ, ձեր կարծիքով ինչ կարելի անել։ Իմ կարծիքով առաջին հերթին մարդկանց մի քիչ հոգս ասեմ, էլի, դա արդեն հոգսադարը բոլորի համար, տրանսպորտ եւ աղբի հարցը պետքա լուծ։ Այո, աղբի հարցում համաձայն եմ, բայց նաեւ պիտի Երևանը թաթախվածա աղբի մեջ բարիզբուն իմաստով։ Ես ես հետ համաձայն եմ, բայց յուրաքանչյուրս նաեւ դրա մեղքը ունենք, որովհետեւ աղբը նետում ենք ոչ այնտեղ, որտեղ աղբամանն է, ձորերը, սարերը կեղտոտում ենք եւ այլն եւ այլն։ Մեզնից բոլորից է կախված, որպեսզի աղբի հարցը լուծվի։ Համաձայն եմ։ Նաև ես կարծում եմ, որ աղբը ոսկի է, որովհետև վերջերս Նորվեգիան, Շվեյցարիան ներկայացնում է, թե ինչ անում աղբի հետ, աղբից վարելիք են ստանում։ Այո, այո։ Ահա, հասանք Ծիրան սուպերմարկետ, թեմայով կարամ ասեմ, քանի առիթ կա ասեմ։ Խնդրեմ, խնդրեմ։
Բացի որ դուք ասացիք մենք մեր մեղքի բաժինը ունենք բոլորս մի քիչ, ես չեմ վիճի համաձայնեմ, բայց մի քիչ տեղական ինքնակառավարման մարմիններն են շատ են թերանում այդ հարցում, ահաբոր շատ։ Այդ թո նկատի ունենան ու չնստեն կաբինետներում, այլ դուզգան բլոկնոտներով իրանց օգնականների հետ, քայլեն, նայեն, տենան, նշում անեն, չգիտես, մի բան անեն, որ ես ասել լյովին համաձայն եմ, վստահ եմ քաղաքապետարանը մեզ լսում է, միշտ հետևում է եւ միջոցներ կձեռնարկի։ Հուսանք։ Հասանք իրան սուպերմարկետ։ Հասանք, մնում է մեքենան կարողանանք կայանենք։ Կկայանենք։ Չէ, շատ լավ է, գտանք։ Շատ լավ տեղ գտանք։ Այնուտեղ։ Ահա, գնացինք, սկսենք մեր գնումները։ Այո, գնացինք։ Գնացինք։ Ես նկատեցի, որ Լայանան երկար ցուցակ էր գրում թղթի վրա միջայլոց։ Եթե վերցրել եք ձեզ հետ։ Ահա, բայց չեմ ցույց տալու։ Տեսենք վերկալո։ Ցույց մի տվեք։ Օ, Գոսպոդի։ Գնացինք։ Ոսինչ պիկ ժամ ենք մտել։ Այո, մարդա շատ է։ Միջայլոց Լայանա, երբ որ այսպես մարդա շատ է կարելի է գնումներ կատարել on-line, այցելելով Ծիրան AM կայքը, on-line կարող է գնումներ կատարել կամ զանգալ 8022 հեռախոսի համարով։ Գնացինք։ Շատ լավ, 8022։ Ինչ ենք սկսում։ Ինչից։ Так. Բանջարեղենի բաժնից։ Այո։ Ահա, խնդրեմ։ Ես վերցնում եմ 2 կիվի։ Խնդրեմ, մի քիչ փափուկ է հարկավոր։ Մի քիչ փափուկ է հարկավոր, ինչու 2, միրգը 2 հատով չեմ գնում։ Ուղղակի մեզ պետք է միսը, այսպես ասած, ավելի փափկացնելու եւ մսի այդ հյուսվածքները բացելու համար, դրա համար 2 կիվի ենք վերցնում։ Հայտնի բաղադրատոմսը։ Բաղադրատոմս, այո։ Գնացինք, ուրիշ ինչ ունենք բանջարեղենի բաժնից։ Բանջարեղենի բաժնից ունենք վերցնելու սունկ, հա, պաստան։ Հա, սա է, չի ասել։ Ես տեսնում եմ, որ Լայանան սունկ, այո, սունկ կատարել շատ է սիրում իր տարերքի մեջ։ Ունավոր պղպեղներ։ Պաստան կարողանում է, հասկանում է։ Հա, այդ առումով մի քիչ նույնիսկ կարողանում եմ մսամթերքի բաժնում գլուխանել, թե դա ձեր գործն է։ Չէ, ես ընդհանրապես առողջ չեմ։ Հա։ Ես այնտեղ շատ հազվադեպ։ Գիտեք ինչ եմ ուզում, բացում եմ, էլի կներեք։ Իմ պետք էլնի պահիտակ կաց։ Մի հատ կարմիր եմ ուզում։ Ահա։ Նարնջագույն մի հատ։ Հա, որ այդ աղցանի մեջ սենց գունավոր գեղեցիկ լինի։ Օ, նորի, սորի։ Ափսոս կապույտ գույնը չկա։ Էս էլ էս մեծ դեղինը։ Մհմ։ Կներեք, էլի գործ են ձեզ համար բացում, բայց մեզ համար որ գունավոր լինի, այսպես այսքան ինձ թվում է։ Դարա մենք մսամթերք պիտի չէ գնենք կարծեմ։ Այո, այո։ Դուք այստեղ հանգիստ ձեր գնումները կատարեք, մենք ձեզ սպասենք։ Եկեք սա էլ էլի կներեք։ Մսամթերքի բաժնում, լավ։ Այո։ Ես հիմա կմոտենամ։ Ահա, որքանով որ հիշում եմ, մեզ հավի կրծքամիս է հարկավոր, չէ։ Այո։ Շատ լավ։ Հարկավոր է հավի կրծքամիս։ Ես նախ ընտրում եմ արդեն առանց այդ կաշվի կոշվածը։ Ֆիլե տարբերակով։ Այո, ֆիլե տարբերակով 2 հատ կտա, որ խոսքը։ Բանան, նայեք ինչ կտա։ Ահա։ Ծիրան սուպերմարկետում կարող եք չէ ինձ համար այս տարբերակով պատրաստել 8 օկնոդով։ Այո, այո։ Շատ լավ։ Պետք է մի փոքր օգնես ինձ, թե ինչպես պատրաստենք իրեն։ Ես կօգնեմ, այո, այո։ Ես կօգնեմ։ Ահա, խնդրեմ։ Ահա։ Ուրիշ ինչ է մեզ հարկավոր։ 2։ Եվ մեզ պետք է տավարի փապկամիս, լանգետի համար չասեցինք։ Շատ լավ։ Տավարի փապկամիս կտաք մեզ։ Հա։ Չկան։ Ունի 6-7 կտոր էլի։ Այդ արքերը, որ Ռոլանդը լռում է, ապստեն դուք գիտեք որ կտորից գնել, ինչքան գնեք։ Ռոլանդ, միգուցե մենք գնանք դրամարկի մոտ սպասենք։ Եթե դա Լանան թող գնումները կատարի։ Ես արդեն մեծ մասը գնել եմ, մենք հա, իսկապես։ Հիմա կմոտենամ ձեզ։ Հիմա։ Մենք դրամարկի մոտ սպասում ենք ձեզ։ Այո։ Ահա։ Չէ, ես հասկանում եմ, որ
գնումներ կատարելը ձեր թուլությունն է։ Խնդրեմ անցկացրեք։ Գիտեք, մի փոքր, այսպես ասած, զուգատիպեց տան համար մի փոքր բաներ կար գնելու եւ հաղորդման համար ինչ որ պետք է պատրաստենք։ Մի փոքր շատ եղավ, բայց դուք մի կան հանգստացեք, մենք զինվել ենք։ Մի փոքր զուգատիպեց ամեն նոր տարվա համար է, բանալի։ Նոր տարվա 23 թվականի համար։ Այո, այո։ Ուտակային քարտ ունեք։ Այո։ Հա։ Ես գրեթե բոլոր սուպերմարկետների ունեմ, բայց Ծիրանը մեզ մոտիկ է, ես ունեմ։ Ռոլանդ, ես դուք ունեք Ծիրան սուպերմարկետի ուտակային քարտ։ Երևի Ռոլանդին փոխանցեմ։ Ուտակեք։ Ուտակեք, ուրեմն մինչև 20,000 դրամի դեպքում 1% Ռոլանդ կարող եք ուտակել, 20,000-ից 30,000 դրամի դեպքում 2%, 30,000 դրամի եւ ավելի։ Ահա։ Լանան ցույց է տալ իր ուտակային քարտը 3% 30-ից ավելի 30,000-ից։ Դավիթ, ես կարծում եմ, որ անցկացնենք։ Տեղին է այստեղ ուրեմն նկարահանել, արդեն 3 տոպրակ մենք սպառեցինք։ 3 տոպրակ չենք ուտելու, բայց որ անցկացնենք, մեր ուտակային քարտի վրա արդեն կուտակված դրամ կա, բավականաչափ, բայց սպասեք հասկանանք նախ եւ առաջ որքան պետք է վճարենք։ Ահա, եւ այսպես 33,334 դրամ 88 լումա եւ Ռոլանդ առաջարկում եմ ես վճարել։ Չէ։ Ինչու՞։ Որովհետեւ դուք հյուր եք այսօր։ Կարող են կիսել ծախսը։ Չէ, չէ։ Հյուրերին ոչ, ոչ։ Դուք եկել եք։ Ես տամ։ Ահա։ Որպեսզի մենք ո՞ն եք։ Որը ցանկանում եք։ Կարող եք ուտակային քարտից տանալ, այնտեղ արդեն կուտակված դրամ կա, արկա է։ Չէ, չէ, չէ։ Չէ, թող ստանան։ Ռոլանդ, Լայանա, ներկայացնեմ ձեզ Արզենի կաթ ընկերության արտադրանքը։ Արզենի կաթը բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են լինել առողջ եւ բարեկազմ։ Ինչն է կարևոր։ Արզենի կաթը միակ կաթնամթերք արտադրող ընկերությունն է Հայաստանում, որը իր արտադրանքի մեջ օգտագործում է սեփական կովերի կաթը։ Սիրով ներկայացնեմ ձեզ Արզենի կաթ ընկերության կամաց մածունը, պատրաստված անարատ կաթից։ Առողջ սնունդ, առողջ ապրելակերպ եւ առողջ սերունդ կարգախոսով է ներկայանում ես Արզենի կաթը։ Արզենի կաթ ընկերության գործն արդար է։ Լայանա, Ռոլանդ, խորհուրդ եմ տալիս օգտվել Արզենի կաթից, կարծում եմ ձեր երեխաները յոգուրտները կսիրեն, իսկ կամած մածունը, չգիտեմ, այնտեղ կաթնաշորը ձեզ կարծում եմ շատ կգոհացնի, որովհետեւ շատ որակով է եւ համեղ։ Շատ շնորհակալ ենք, անպայման կփորձենք։ Ես մինչ այս չեմ օգտվել, եթե անկեղծ։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Արզենի կաթից։ Շնորհակալություն։ Ռոլանդ, Լայանա, Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադան անեզն ունի ընդգծված նուրբամբ, ուստիային կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչիս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Վստահ եմ, երբևիցե առիթ ունեցել եք Սլաբադա բուսայղերն օգտագործել, չգիտեմ, մայոնեզը փորձել եք թե ոչ, բայց շատ համեղ է եւ որակով։ Շատ լավ, կփորձենք եւս մեկ անգամ։ Ռոլանդ, Լայանա, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ՝ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակներ շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին ներկայացում է ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն 100% բնական կակաո, որը յուրահատուկ համ եւ բուր կարողորդի յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր երեխաների համար։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, շատ համեղ է, կակաոն նորույթ է, անպայման պատրաստեք, թող երեխաները փորձեն։ Մենք մեր ժամանակ, երբ որ փոքր ենք, շատ սիրում ենք կակաո, այս նոր սերունդը կարծես կտրվել է։ Հա։ Պետք է վերադառնալ։ Կարգախոսը հիշում եք Մարանիկի։ Ես հիշում եմ։ Ո՞նց է։ Խնդրեմ։ Ընտրալ հատիկ համի գաղտնիկ։ Մարանիկ, այո, ընտրալ հատիկ։ Բրավո, Ռոլան, բրավո։ Համի գաղտնիկ Մարանիկ։ Հիմա հասկանում ես, որ ձեր տանը Մարանիկ սպառում է
ամուսինը։ Ես գնում եմ, Ռոլանդը սպառում է։ Այո։ Բայց իսկապես օգտվում ենք Մարանիկի գրեթե ամեն արտադրությունից, հա, եթե կարելի է այդպես ասել, եւ շատ-շատ սիրում ենք, նախընտրում ենք։ Շարունակեք օգտվել Մարանիկից։ Ահա, ես կարծում եմ, որ մեզ բուրըն եւ հետարքիր ընթացք է սպասում խոհանոցում։ Խնդրեմ, Լայանա, հրամայեք, հրամաններ արձակեք։ Սկսում ենք պատրաստման։ Հա, այսպես։ Այո։ Ձեռնոցներով։ Այո, շատ գեղեցիկ կլինի, էլի, այսպես էսթետիկ, ինչպես ասում են խոհանոցում։ Ռոլան ջան, միացի զվարճանքին։ Ես մաքսիմում կօգնեմ կտրտելու ինչ որ հարցում։ Կարաս։ Այո, կարող եք կտրատել եւ վերջում ուտելու։ Օ, կարող ես ծեծել միսը։ Ծեծել միսը։ Բայց շատ ուժեղ չէ։ Այո։ Դու ուժեղ ես։ Հա։ Հա, շատ ուժեղ չէ։ Ծեծել միսը։ Ես պատմեմ, թե ինչ ենք պատրաստելու, այո։ Ես պատմեմ։ Հա։ Ես կարծում եմ, որ մինչև պատմելը Ռոլանդը ģեր բնական ունակություններ ունի, շանը ուրեմն սիրելի հերոստատիտող մոտավորապես կես ժամ առաջ ասել է այստեղ նստի եւ նա այստեղ նստած չի շարժում։ Կարո՞ղ եք որոշակի հրահանգներ տալ, որպեսզի շունը կատարի Ռոլանդը։ Ինչ, հա, ինչ կուզեք։ Ճիշտ է, արի նստի պարկի, ինչ որ այնինչ հետարքիր կլինի հերոստատիտողի։ Վերկաս նստի, նստի։ Տեղդ մի հատ հաճա։ Մի հատ։ Մի հատ։ Ապրես, տեղդ պարկի։ Իսկ կարող ենք ասել մոտենա ձեզ։ Հա, իհարկե, արի մոտես։ Արի կողտես։ Բրավո։ Բրավո։ Նստի։ Գելացի։ Պարկի։ Պարկի։ Տեղդ։ Կուզես մի բան ցույց տամ։ Հա, խնդրեմ, ինչ կարող ենք ցույց տալ։ Բանի ուրա։ Գերմանական Հովաշում։ Հովաշում։ Երկարամաս։ Ավչարկանեմ, չէ՞ թարգմանում այդպես։ Ճիշտ եմ։ Այո։ Ահա։ Նիմեցկը դլինաշորսն է ավճարկը։ Նեմեց։ Հա, պարկի։ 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 Մի քիչ ծանր է, մի քիչ դժվար է անում։ Ես դնեմ, արգելեմ, դու թույլ կտաս։ Շատ լավ, փորձենք։ Չի կարելի։ Պանիր ենք դնում։ Այո։ Ահա։ Չի կարելի։ Եվ որքան ժամանակ կարող է այսպես դիմանալ եւ ճուտել։ Որքան ժամանակ, որ մեզ հարկավոր։ Հիմա եթե ես հրահանգեմ, չի կարելի։ Կարելի է, կեր։ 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 Բրավո։ Բրավո, շատ խելացի է։ Մնաս թե ուղարկենք իր մոտ։ Չէ, թող մնա։ Կարամնա։ Մեզ չի խանգարում։ Այո։ Եվ շատ խելացի աչքեր ունի։ Եթե լավ, չէ, չարտայտվեմ, չարտայտվեմ։ Ցանկությունն է կառավարության անդրադառնալ, բայց չեմ անդրադառնա, որովհետև պետք չի։ Խնդրեմ, ինչ ենք անում։ Հիմա ես շատ երկար մտորումների մեջ էի, այսպես ասած, հա, երեկվանից, երեք չէ։ Դե, քանի որ քաղցած սպասում է, ինչ է, ֆորմատը այսպեսին է, մի փոքր նախապատրաստվում ենք։ Ահա, գնումներ եք կատարել։ Այո, որովհետև ոչ թե որ ինչ-որ զարմացնեմ, այլ անենք այն, ինչ որ մենք կարողանում ենք եւ սովորաբար անում ենք, եւ անենք գեղեցիկ եւ համեղ։ Լայանա, Ռոյը մեզ զարմացրեց եւ շարունակում է զարմացնել։ Ես կարծում եմ, մեր հարթման շրջանակներում դեռևս այս փսիխելացի շունչ ենք նկարահանել։ Ժամերով այսպես կարող են նստել։ Հա, եթե չէ հոգնի, ինքը մի քիչ ծանր է քաշով, հա, ուղղակի դիրքի փոփոխություն բան կարող անի։ Բայց մեզանից հեռու չի գնա, կմնա ստեղ մեր մոտ։ Ինչ է ուտում իմ փչալոց միսը։ Չորկեր։ Չորկեր։ Չորկեր, այո։ Ասում են, որ միս վնաս է, հա, տալ շներին։ Չէ, վնաս չի, բայց ցանկալի չի։ Ցանկալի չի մի բանի համար, իրանք միս ուտելուց ահա որ շատ ներքուստ փոխվում են հոգեվիճակ եւ այլն, մեծամտանում են, դառնում են ավելի կամակոր, չլսող, թե միսը ամենա բարձր, որ ասում են, աշխատավարձն է, որը որ կարա շունը ունենա։ Շատ խելացի շներ կան ի դեպ Հայաստանում։ Ամենուր է կան,
Չէ, Հայաստանում հետարքի այդ մշակույթը զարգացած է։ Այո, փորձում ենք։ Շուն պահողներ շատ կան։ Այո, շատ, փորձում ենք մաքսիմում, ոնց որ ասացիք, այդ մշակույթը ստեղ զարգացնենք, կրթենք, դաստիարակենք, տանք գիտելիքներ մարդկանց։ Քանի լայնան պրոֆեսիոնալ մշակում է միսը, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց հետո, այցելելով չեն սպասում GTM կայքը, այնտեղ կարող են գտնել նաև ձեր հաղորդումը, որը որ 12 տարի առաջ ենք նկարահանել, դուք ապրում էիք բնակարանում, այստեղ մոտակայքում էր գտնվում բնակարանը, Եվ ոչ միայն ձեր հաղորդումը, այլ մեր բոլոր հաղորդումները կարող են դիտել չեն սպասում GTM կայքում, կարող են նաև հետևել մեզ Instagram-ում, մեր նորությունների մասին, ինտրիգների մասին, թե ինչ հաղորդումներ են մեզ սպասում մոտակայքում։ Խնդրեմ, Լանա, մեկնաբանեք։ Ով դարձավ պատճառ, որ դուք այսքան լավ տիրապետում եք խոհանոցին և ես տեսնում եմ, որ պրոֆեսիոնալ միսը մշակում եք։ Գիտեք, մի փոքր մայրս բացակայել է մանկուց էլի, այսինքն գործնական շատ է ճամփորդել եւ ես ինքնուրույն աղջիկ եմ մեծացել, այսպես ես կարողանում եմ Դա իր արցունքը տվել է։ Այո, ես կարող եմ նույնիսկ պատրաստել մուրաբա եւ շատ շատ փոքր տարիքից եմ իրապետում։ Այո, ամեն ինչ, այսինքն ինձ համար պետք է հնչեցնեմ եթերում, ասացիր պերֆեկցիոնիստ, ես սիրում եմ ամեն ինչին տիրապետել։ Լանան պերֆեկցիոնիստ է, որովհետև իր մեր հետևից, բոլորիս հետևից ամեն ինչ մաքրում էր, հավաքում էր բծախնդիրը։ Ուտոտուկներ պետք էր հա։ Նայեք, սա ուղղակի մի պահ երմանջերով այսպես ասած շփում է անկը ունեն, որպեսի հալվի, եւ ունենք նաեւ երմանջուր այստեղ կարիք, այս ֆունչոզայի, այս կորեական շատ քիչ կալորական, 0 կալորական այս մակարոններն են, որոնք կա տեղ որ գրվածա, որ պետք է շոգե խաշվի մի փոքր, մի 3-4 րոպե, ես ուղղակի ջրով իրան ինքը պատրաստում է այսպես։ Ապրես, ապրես։ Շտապում ենք, ոչ մի տեղ չենք շտապում, ուղղակի ուզում ենք արդեն այս համով հոտերի։ Այո, քաղցած ենք, այո։ Ես Ռոլանդին համել սովորացնեմ, ինքը ինձ օգնում է այսօր։ Ծեծել սովորացնես։ Ծեծել միսը, բայց ուրիշ բան էր։ Հասկացա։ Մի ասա դու։ Յանի սա օրը ծեծել եք իրար։ Էսի սենց դնում ենք, որպեսզի Մոլորության մեջ մի գցեք հեռուստադիտողին։ Այո, այո, այո։ Էսենց դնում ենք, որպեսզի միսը աչ ձախ չթռնի։ Ահա այս ծեծելու հարմարանքը։ Մուրճը, մուրճը, մի քաղաքականացրու, մուրճը միայն միս ծեծելու համար։ Մի քաղաքական։ Մինչ այդ կարող եմ ասել զուգահեռ, այստեղ մենք քանի որ ունենք բուսակեր ընկեր, Ռոլանդ մի րոպե։ Նայեք, բուսակեր ընկեր, մենք որոշեցինք անել, չէ՞, այսպես փոքրիկ պիցցա, բաներով։ Ես շարունակեմ, հա, ծծել վարժողում եմ։ Սպանախը սոխարածով պատրաստել, արդեն այստեղ ինչ-որ տենց էլի տարօրինակ բան չկա։ Լավ։ Ռոլ մի րոպե էլի։ Կներեք, մի հատ էլ բան ցույց տամ։ Դավիճան, ուրեմն այստեղ զուգահեռ, ուրեմն ես լցնում եմ հավի կրծքամիսը այս մյուս թավայի մեջ, մենք պատրաստում ենք նաև ժուլիեն, չէ՞։ Այստեղ զուգահեռ, ուրեմն հավի միսը, հավի կրծքամիսը, ես ամեն բան աչկաչափով եմ անում, տապակում ենք մեկ մի փոքր։ Նանա, ես չեմ հասկան, դուք երկչուի եք, թե ռեստորատոր։ Իդեպ եղբայրս, սա արդեն անջատում ենք, չենք վառում, չենք կարմրացնում, չենք չորացնում։ Ես սիրում եմ համեղ ուտել և ինչպես ասում են էլի, գուրման եմ։ Ռոլ արդեն երևի թե անցնես այդ պրոցեդուրային։ Հա, չեմ խանգարի ձեզ։ Խանգարեք, բայց խնդրեմ։ Ես հիմա կմոտիկանամ ձեզ։ Հա, եւ գուրման եմ եւ եղել եմ աշխարհով մեկ շատ տեղեր եւ որ կոչվում է բան, բերանի համ, հա, այդպես պետք է ասեմ։ Այսինքն բծախնդիր եմ։ Հիմա նայ։ Բծախնդիր։ Նայի։ Ահա, այստեղ էլ մի քիչ խփենք, հա։ Դե խփեմ։ Կացինը 2 համար է։ Որ կացինը։ Ես ճիշտն ասած, սիրում եմ այս Հաճան։ Ռասկոլնիկով Դաստայևսկի։ Հա, Դաստայևսկի, այ ապրես։ Ես երկրորդ կուրսում այնքան էի սիրահարվել Դաստայևսկիի գործերին, որ բեմադրեցի այդ Ռասկոլնիկովը, որ գալիս է Սոնիչկային պատմումա։ Ոչիր եւ պատիշ։ Այո, ոչիր եւ պատիշ։ Եվ այդ օրվանից այս կացինը ես ունեմ։ Ռեկվիզիտ է։ Խնդրեմ, ինչ եք անում։ Ռոլանդ մուրճով ես կացնով։ Ես պարզապես սիրում եմ մեծ դանակ հարմար ձեռքիս տակ։ Ուրեմն, այստեղ պատրաստվում է
խավի կրծքա միսը։ Վերջ, ծեցեցիք, վերջացեցիք, շատ լավ ծեցացեք։ Լանգետը պատրաստ է ինձ թվում է։ Չէ, դեռ ոչ։ Ինձ թվում է շատ պետք չի, որ դասս։ Երբ ընդմիջենք այդ ժամանակ շարունակեք, լավ։ Թողեք թող Լայանայի խոսքը լսելի լինի։ Լավ, լավ։ Մի փոքր ամացացնում ենք։ Այստեղ պարզապես հավը, հավի կրծքամիսը պատրաստվում է, անցնում ենք մյուս բաղադրիչին, սունկը կտրատում ենք էլի, սունկը, բայց մի ռոպե էլի, մի ռոպե, որպեսզի մենք ժամանակ շահենք, մենք ոչ թե շտապում ենք, այլ ուզում եմ ամեն ինչ զուգահեռ պատրաստինի, որպեսզի ամբողջը միասին դնենք սեղանին։ Ահա, այստեղ, մի ռոպե, այստեղ դնեմ ռոպ։ Ինչ ենք անում այս։ Սա ուղակի սենց բացում եմ սիլիկոնից։ Մեզ մածուն թթվասեր էր, հա, հարկավոր։ Այո, մեզ հարկավոր է այս ամենը Ժուլիենի էտ։ Ոնց են ասում։ Հասկացա։ Ժուլիենի համար է հարկավոր։ Ո, մեզ նաև ալյուր է հարկավոր։ Շատ լավ։ Մարանիկի ալյուրը։ Նայեք, այս խմորնել եմ ես պատրաստել, պատրաստում եմ մի տենց 8 հատ էսպես տնում եմ, միշտ սառնարանում ունենում եմ, ինքը հրաշք պիցայի խմոր է, իրանից կարող ես անել ամեն ինչ։ Հեսա, ալյուրը մարանիկի։ Կրտնակ է։ Այո, մի փոքր ալյուր։ Ընտրեմ։ Եվ ասեմ, որ եղբայրս է խոհարարի դեպ, զանգահարեցի և բաղադրա դոմսեր, դոմսեր էի այսպես ասաց ուզում իրենից։ Խորդ ասեցի։ Խորուրդ, հա, բայց ասեմ… Ինչպես ներկայանալ լավ խոհարար, այլ ոչ թե երջույի։ Բայց ասեմ, որ մի փոքր ընտեղ ուրիշ պահանջներ են իրենց մոտ։ Պրոֆեսիոնալ է։ Հա։ Լավ, ընդմիջենք, մինչև խմորը կբացեք, լա։ Այո։ Ռոլ, դու արդեն կարաս ընթացքում, ես արդեն ծեծածա, շատ չծեծենք, որ սենց… Մնացածին ծեծի։ Հա, մնացածին ծեծի, էսի ուր դնենք, ստեղ։ Սախվետի տպենք աղպեջ եմ։ Ռոլ, հա, արագի մեջ արա, մեկա չենք խոսում, հեսա ես կբացե։ Դու գիտեիր, որ քո կինը սենց լավ խոհարարը։ Իհարկե։ Հա։ Ուղղակի ուշուշ ենք։ Քան տարեք իրար հետ։ Տունը բռնստում։ 12, 10։ Օֆիցիալ բաներ կա էլի այնտեղ։ Օֆիցիալ, մոֆիցիալ չկա։ Մի 9 տարի իրար հետ մանեկ եկել։ 2000, չէ, 2000 2008-ից ենք ծանոթ։ Բարի, ի՞նչ խելոք ես դու։ Դու ի՞նչ խելոք ես։ Ինչ խելոք։ Ինչո՞ւ կամաց ցուցադրում է իրան ռոյչիկը։ Չէ, բան չի ցուցադրում, չա։ Գելո։ Գելացի։ Ասում ի՞նչ լավն ես, ասում հավաց։ Ես ուրեմն այդտեղ տավարի միսը արդեն ծեծված է եւ Նայեք ոնց եմ ծեծե։ Նրան հալչի։ Կիվի եմ լցել, վրանը երկու կիվիներ։ Կիվին հյուսվածքները քանդում է եւ միսը շատ կարճ ժամանակում պատրաստվում է։ Սա այսպես։ Հաջորդ քայլը, որ արել եմ, այստեղ հավի կրծքամիս, սոխարած եւ սունկ։ Սա մեր Ժուլիենի այսպես միջուկն է, հա, պատրաստվում, ընթացքի մեջ է։ Այստեղ պետք է ավելացնենք արզնիկաթի այս Սիմյոնիչ անունը կրող այս բաղադրիչից, թթվասերի, այսպես ինչ որ սլիվկայի, ինչ որ միջին, հա, միջին մի բան է, սա։ Այո, շատ համեղ եւ օգտակար։ Այո, շատ համեղ եւ օգտակար։ Այս պրոցեսը դրանով վերջանալու է։ Իհարկե պետք է նաեւ լցնենք մի փոքր բիբար։ Մարանիկի ես լցրել եմ, բայց հիմա ավելացնում եմ, աղ, իհարկե, եւ վերջ։ Ես էսպես, հիմա մյուս մեր փուլում է այստեղ մի փոքր կապարիչների խճողում է ստացվել։ Օգնում եմ ձեզ։ Այո, շնորհակալ եմ, բայց դեռ չեմ լցրել, ոչինչ։ Երբ ցանկանա։ Հաջորդիվ, ուրեմն, հատուկ մտքովս անցավ այդպես։ Հատուկ քեզ համար, Սուրեն ջան, ինչպես ասացի, արդեն այստեղ պատրաստ է մեր խմորը, շատ բարակ, 0.2 միլի մմ։ Սպանախը լցնում ենք էսպես։ Քիշեցնենք բաղադրիչը մեզ։ Խմորի։ Այո, խմորը պատրաստված է ոչ թե ջրով եւ ալյուրով, այլ պատրաստված է կարակ, ուրեմն, կարակ, ու մոտ 70 գրամ, կա թթվասեր, կա կաթ, ջուր, ալյուր, խմորիչ, եւ վերջ։
Ֆրանկիայի բաղադրիչները խմորի։ Այո, ես պատրաստում եմ, ինչպես ասացի, միշտ ունենում եմ։ Որպեսզի համ պատրաստից, այսպես ասած, երբ որ հյուրեր ենք ունենում կամ երբ որ ժամանակ չի լինում ինչ-որ գնումներ կատարելու, ունենում ենք։ Ինքը շատ հայտնի վրացական, այսպես ասած, խմորի բաղադրատոմս է։ Հիմա դուք կհամոզվեք, էլի սա պատմելով չի լինում։ Հետո ինչ ենք անելու։ Սա վերջացրեցի, վրան քերելու եմ պանիր, չէ՞ դեռ։ Ոչ, քերած ունենք արդեն։ Ունեմ եւ մի փոքր հայկական պանիր, հա։ Մի փոքր աղիություն հաղորդելու համար, չէ՞ դեռ ավելի ցած որ ծամբող լինի։ Եվ հետո ջեռոցը։ Այո, եւ ջեռոցը, որը մի 50 րոպե է արդեն տարապում է վարված, սպասում է մեզ։ Էսպես։ Այստեղ, հետո անցնելու ենք մյուս փուլին, ֆունչոուզայի համար, այստեղ ես կտրատելու եմ այս գունավոր բուլղարական պղպեղները եւ արդեն մեր մոտ 8 հոտնուկները վերադարձել են։ Ահա։ Այս տեսքին, պետք է տեսքից հարցին, սոխարածով էլի իրան տապակենք եւ ավելացնենք։ Եվ ֆունչոուզա սալատին կաթում է, այսպես։ Այստեղ բանջարեղենները, հեսա գեղեցիկ այսպես տեսականի կանենք մենք։ Ես կարծում եմ։ Էլի բան կա, վաֆլինը, չէ՞ պետք է սարքենք։ Վաֆլիի մասին խոսենք արդեն սեղանի շուրջ, ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ պարզ է։ Այնինչ պարզ չէ, կմեկնաբանեք, երբ որ արդեն պատրաստ լինի, կհանդիպենք սեղանի շուրջ։ Այո։ Շնորհակալություն։ Ահա, ես էլ շնորհակալ։ Գեղեցիկ է։ Այո, եւ համեղ, շատ կարեւոր է։ Վերջապես Դայնա, դուք հասկացաք, չէ՞, որ տղամարդիկ քաղցած են, ինչա տեղի ունենում։ Չորս կողմից գոռում են։ Ճնշումներ։ Ճնշումներ։ Սանկցիաներ էին արդեն կիրառելու մի քիչ։ Դուք ներկայացեք։ Այստեղից սկսենք, սա հավի փապկա, հավի։ Տավարի փապկամիսն է, ռոզմարինի եւ սխտորի մեջ, ցած եւ ված, յուրահատուկ համով։ Սա մեր ֆունչոուզա աղցանն է։ Ութոտնուկներով, քո պատվին Սուրեն ջան, սա կարող է լինել եւ տավարի մսով, կարող է լինել առանց մի, հավի մսով, բայց այսօր մեր սալատը բյուջետային չէ, այսօր դիտակրքիր է ստացվել։ Այստեղ ուղակի, այսպես ասած, ոնց է կոչվում։ Էլի աղցանիկ է, էլի ինչ որ ավելի հում տեսակում, այո, սոուսով։ Ահա, Էլինա, միացել է մեզ Էլինա։ Ողջույն Էլինա։ Ինչպե՞ս եք։ Քաղցած։ Էլինան նեղացել է, որովհետև դուք չեք գնացել նրա հետևից։ Այո, մենք չենք գնացել։ Ձեր ընկերներին։ Այո։ Ինչ լավ օդ։ Եվ անցանք էստեղ այս պիցա պիրոկ, հա, այսպես անվանենք, սպանախով եւ հոլանդական պանիրով, սա էլ հատուկ քեզ համար, Սուրեն ջան։ Մենք էլ կարող ենք, չէ՞, բայց դա։ Եվ սա ուրեմն ժուլիենն է, հացիկի մեջ, շատ հետաքրքիր, վրան էլի պանիր, միասին ցենց ուտում ես, էլի սովորաբար ժուլիենը լինում է ամանիկի մեջ։ Ռոյ։ Ռոյ եկավ։ Այո։ Դե, կընտրեմ, ազդարիք սկիզբը։ Բարեախորժակ։ Բարեախորժակ։ Շնորհակալություն, որ պատրաստեցիք մեզ համար։ Մենք էլ ենք շնորհակալ։ Զգացի, որ նստեցինք սեղանի շուրջ, բոլորը հանդարտվեցին։ Հա, ռոճի կլինապես տարակ։ Ստեցիք։ Տարակ։ Այսի տանեմ կտրատեմ։ Վերջ, հա։ Չէ, չէ, սպասի, մի կտրատի, նստի, նստի։ Հա, հա։ Ուրան ջան, փորձի։ Ես չեմ գրեք գտա, հա։ Ես ցանեց կանդ գտա։ Ինչ էլի։ Արիախորժակ։ Ոնց հա։ Համով, հա։ Ինքը կարա լինի եփած նաև, տապակած։ Շատ համով։ Հա, բայց ես ցենց ավելի հում խրխրթան եմ սիրում։ Լուրջ։ Իսկ Ռոլանդ։ Համեղ է, համեղ է։ Բաղուց տանը այսքան միաժամանակ բան չէի պատրաստել, հետաքրքիր։ Մի րոպե, բալես, հա։ Անվերցրում։ Շնորհակալություն։ Անուշ լինի։ Ահա, շնորհակալություն, ես արդեն հասկանում եմ, որ դուք երեխաներով պիտի զբաղվեք։ Միչայլոց երկրորդը ցանկացա, շնորհակալություն, որ պատրաստեցիք։ Հիմա հաղորդման փակումը նկարենք, վերադառնամ ու կընթանում։ Շատ համեղ է։ Բաղադրատոմսը կարող ենք հետո ասել, գրել։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Անցնենք մեր կյանքի ռիթմին, իմ աշխատանքը ժամը 7-ից է սկսում։ Այդպես, շատ շնորհակալություն,
Մերսի, ապրեք, ձեզ նորից կսպասենք։ Կտեսում։ Բաղը ասենք։ Նորից համեցեք, մեր տան դռները միշտ բաց են ձեր համար։ Հաճելի դեպք։ Լավ երեկո, կտեսում։ Պակա, պակա անենք, հլա արի պակա անենք, Ռոբիկ, պակա անենք, ասենց արը, մի հատ օթային։ Կտեսում։ Ոպա, ձեզ այնում օթային, արևս։ Արեց, կիս ատպրատ։ Գնացիք։ Ստեսցեմ։ Ստեսցեմ։ Ասա որ լավ անցավ, չէ՞։ Շատ լավ անցավ։ Կարծում եմ, որ համով էի սարքել, ոնց որ միշտ, չէ՞, ոնց որ ինքս իմ մասին խոսեմ, բայց նա չի որ առաջի անգամ էի լավ սարքում։ Դե դու էլ ասա, որ շատ լավ էր ամեն ինչ։ Շատ շնորհակալ ենք Սուրենից եւ Դավիթից մեզ հյուրընկալելու համար եւ մեր մոտ ոնց որ նկատեցիք 10 տարի առաջ մենք երկուսով ձեզ ճանապարհեցինք, իսկ հիմա արդեն 4-ով։ Միգուցե մյուս այցի ժամանակ արդեն լինենք 5-ով կամ 6-ով։ Մի խոսքով շնորհակալություն եւս մեկ անգամ համբուրներս։ Մատ մամային կպա, չես տեսնի ապերը։ Ապրես։ Իհարկե խոհանոցում ամեն ինչ կարքին էր, բայց ամենաապշեցնողը նրանց շան վարքագիծն էր, իսկապես շատ խելացի և իմաստուն էր։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ։